Բարի երեկո, դուք դիտում եք հորիզոնը։ Պաշտպանության նախարարությունից հայտնել են, որ այսօր ժամը 10:50-ի սահմաններում երասխիղությամբ տեղակայված մարտական դիրքում հակառակորդի կրակոցից հրազենային վիրավորում է ստացել պաշտպանության նախարարության զորամասերից մեկի զինծառայող։ Նրա վիճակը գնահատվում է ծանր, տարվում է քննություն։ Պաշտպանության նախարարությունից նաև հայտնել են, որ գիշերը ժամը 1:30-ի սահմաններում հրդեհ բռնկվել Գեղարքունիքի մարզի Ազատ գյուղի տարածքում տեղակայված պաշտպանության նախարարության զորամասերից մեկի ինժեներասակրավորային Վաշտի կացարանում։ Դատախազության տվյալներով հրդեհը բռնկվել է շինության ներսում վառարանը ավտոբենզինով վառելու ընթացքում։ Հրդեհի հետևանքով անձնակազմից 15 պարտադիր ժամկետային զինծառայողներ մահացել են, 3 զինծառայող հայրվածքներով տեղափոխվել է Վարդենիսի բժշկական կենտրոն, դեպքի առիթով հարուցվել է քրեական գործ, ընդանում է նախաքննություն։ Իր հերթին գլխավոր դատախազությունը հայտնում է, որ կատարվում են անհրաժեշտ գործողություններ զորամասում տեղի ունեցած դեպքի հանգամանքները ամբողջությամբ պարզելու համար։ Ազատ գյուղում գիշերը տեղի ունեցած ողբերգական դեպքի հանգամանքները քննարկվել են կառավարության այսօրվա նիստում։ Մասնակիցները նախ 1 րոպե լրությամբ հարգել են հրդեհին զոհ գնացած 15 զինծառայողների հիշատակը, ներկայացվել են դեպքի մանրամասները, զեկուցվել է հետագա անելիքների մեղավորներին պատասխանատվության ենթարկելու, պաշտոնից ազատելու մասին։ Գիշերվանից աշխատում ենք դեպքի հետ կապված, պաշտպանության նախարարի հետ մասնավորապես։ Պարոն Պապիկյան, ներկայացրեք նախնական տվյալը, ինչ է տեղի ունեցել։ Պարոն վարչապետ, նախնական տվյալներով, մասնավորապես ռազմական ոստիկանության հայտնած նախնական տվյալների համաձայն, հրդեհային անվտանգության կանոնների խախտման արդյունքում տեղի է ունեցել բռնկում, որի ժամանակ օգտագործվել է նաև արգելված միջոց, խոսքը վերաբերում է ավտոբենզինին, որը հնարավոր չի եղել հետագայում ուղակի մարել։ Պարզում ենք, որ ոչ միայն բենզին է օգտագործվել, այլև էլի այսօր պիտի ընդունենք, որ մեր ունեցած բոլոր տվյալները նախնական են, 5 լիտրանոց տարայով փորձ է արվել բացել, լցնել վառարանի մեջ։ Բնականաբար, երբ որ արդեն բաց կրակը եղել, արվել է ոչ միայն վառարանը, արվել է նաև բենզինը, արվել է նաև հրդեհը անցել է վառարանը վառել փորձող սպային, որից հետո էլի նախնական տվյալներով, ասես ինքնապաշտպանական բնազդից ելնելով, այդ 5 լիտրանոց բենզինը շպրտվել է զորամասի կացարանի ուղղությամբ։ Ենթադրում ենք, ոչ բնականաբար կամ մեծ հավանականությամբ ոչ դիտավորյալ այդ իրավիճակում, որից հետո պարզա, որ թե ինչ է տեղի ունեցել, և իհարկե նախաքննությունը հույս ունեմ, որ գլխավոր դատախազությունը, քննչական կոմիտեն կաշխատեն և ի հայտ կբերեն բոլոր հանգամանքները, ծառայությունը, կարգապահությունը պետք է հետևի կոնկրետ պատասխանատվություն։ Այդ առումով ես որոշում եմ կայացրել հենց առավոտյան և երկրորդ բանակային կորպուսի հրամանատարին աշխատանքից ազատելու միջնորդություն եմ ներկայացրել Հանրապետության նախագահին, Հանրապետության նախագահը արդեն իսկ ստորագրել է որոշումը, բայց նաև հանձնարարել եմ պաշտպանության նախարարին, որ պետք է շատ կոնկրետ անհատական հետևանքներ լինեն։ Պարոն նախարար, զեկուցեք, թե այդ առումով ինչ է կարել։ Պարոն վարչապետ, զեկուցում է, որ զբաղեցրած պաշտոններից ազատվել են նաև երկրորդ բանակային կորպուսի շտաբի պետ, կորպուսի հրամանատարի տեղակալ, թիկունքի պետ, կորպուսի հրամանատարի տեղակալ, թիկունքի և կշծ գծով տեղակալ, կորպուսի հրամանատարի տեղակալ մարտական հերթապահության գծով, այնուհետև Ն զորամասի շտաբի պետ, հրամանատարի տեղակալ, Ն զորամասի հրամանատարի տեղակալ թիկունքի գծով, Ն զորամասի ինժեներական ծառայության պետ, Ն զորամասի ինժեներասակրավորային Վաշտի հրամանատար և զինված ուժերի թիկունքի վարչության հրդեհային անվտանգության ծառայության պետ։
Ես ճիշտ եմ հասկանում, որ այդ բոլոր պաշտոնյաները գլխավոր շտաբի հիշատակված հրամանը իրականացնելու այս կամ այն չափով պատասխանատվություն են ունեցել։ Պարոն վարչապետ, իրենց զբաղեցրած պաշտոնները, այո, ինչ որ կերպ առնչվում են խնդրին և բնականաբար մինչև ավելի մանրամասն քրեա իրավական գնահատական կտրվի խնդրին, իրենց հետագա պաշտոնավարումը նպատակահարմար չէ։ Շատ լավ, մենք ունենք երեք հոգի բուժ հաստատություններում, Տիկին Ավանեսյան, ունեք տեղեկություն, ինչ վիճակում են նրանք։ Պարոն վարչապետ, թույլ տվեք զեկուցել, որ երեք վիրավոր ունենք մեր արվածքաբանության կենտրոնում, երկուսը գտնվում են վերակենդանացման բաժանմունքում, մեկի վնասվածքները ավելի թեթև են, բաժանմունքային պացիենտ է։ Ես հանձնարարում եմ, որ կոմպրոմիս պետքա չլինի, չլինի ուղղակի այդպիսի դեպք, որտեղ չի համապատասխանում հակարդային կանոնեն, գնացեք և փակեք, ուղղակի գնացեք և փակեք, ֆիզիկապես փակեք, թող ներդնողը կամ պատշաճ ներդրումներ անի հակահրդեային կանոնները, պահի, եթե ոչ, այդտեղ առևտուրանողները թող գնան այլ տեղում անեն առևտուր, որտեղ հակահրդեային կանոնները անվտանգությունը պատշաճ ապահովված է։ Հակառակ դեպքում մենք ուղղակի սենց արձանագրելով գնալու ենք առաջ, ինչքան էլ դժվար որոշում լինի, հստակ գնացեք փակեք այսօրվանից, որտեղ հակահրդեային կանոնները մեզ այս շարքը պետք է կանգնեցնել։ Նիկոլ Փաշինյանը ողբերգական դեպքով պայմանավորված առաջարկել է կառավարության այսօրվանից թեորակարգում ներառված բոլոր հարցերը քննարկել չզեկուցվող հարցերի փաթեթի շրջանակներում։ Նա հարկի համարել հանրադառնալ միայն Եվրոպական խորհրդարանի կողմից հունվարի 18-ին ընդունված փաստաթղթին, նշելով, որ զեկույց հստեղության արտահայտում է օբյեկտիվ իրականությունը։ Զեկույցը խստորեն դատապարտում է Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ Ադրբեջանի 2022 թվականի սեպտեմբերի ագրեսիան, որը գնահատել է որպես զինադադարի խախտում և լուրջ հետևանքներ ունեցող, բացասական հետևանքներ ունեցող խաղաղության գործընթացի համար ակցիա։ Վերահաստատել է, որ Հայաստանի տարածքային անբախտականությունը պետք է լիարժեքորեն հարգվի և կոչ է արել ադրբեջանական իշխանություններին անմիջապես դուրս բերել զորքերը Հայաստանի բոլոր տարածքներից։ Համոզմունք է արտահայտում, սա Եվրոպական խորհրդանի անունից է բնականաբար, առայն, որ ռազմական միջոցներով Հայաստանի և Ադրբեջանի միջև կայուն խաղաղության հասնել հնարավոր չէ։ Դա պահանջում է համապարփակ քաղաքական կարգավորում, միջազգային իրավունքին համապատասխան ներառյալ ՄԱԿ-ի կանոնադրությունը, ԵԱՀԿ 1975 թվականի Հելսինկյան եզրափակիչ ակտը, ինչպես նաև ԵԱՀԿ Մինսկի խմբի 2009 թվականի հիմնարար, տարածքային ամբողջականության, ինքնորոշման և ուժի չկիրառման սկզբունք։ Մտահոգություն է արտահայտում Ադրբեջանի զինված ուժերի կողմից հայ ռազմագերիների ու քաղաքացիական անձանց նկատմամբ պատերազմական հանցագործությունների ու անմարդկային վերաբերմունքի կապակցությամբ և կոչ է անում ադրբեջանական իշխանություններին ազատել իրենց հսկողության տակ գտնվող ռազմագերիներին։ Ընդգծում է, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև համապարփակ խաղաղության պայմանագիրը պետք է հասցեագրի հակամարտության արմատական պատճառները, ներառյալ Լեռնային Ղարաբաղում ապրող հայ բնակության իրավունքներն ու անվտանգությունը, տեղահանված անձանց ու փախստականների վերադարձը, մշակութային, կրոնական ու պատմական ժառանգության պաշտպանությունն ու պահպանումը, ինչպես նաև տարածքային ամբողջականությունը։ Ողջունում է Ադրբեջանի հետ Հայաստանի սահմանին Եվրոմիության քաղաքացիական առաքելության տեղակայությունը և կոչ է անում Եվրամիության խորհրդին ընդլայնել տեղակայված փորձագետների քանակը, ավելացնել առաքելության կարողությունները, ամրապնդել ներկայությունը տարածաշրջանում։ Խստորեն դատապարտում է Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի շրջափակումը, որը 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության խախտում է, քանի որ այն կարող է ստեղծել կանխամտածված մարդասիրական ճգնաժամ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի համար։ Պահանջում է Ադրբեջանի իշխանություններից անհապաղ վերականգնել
Lachini Michanskov, Azat Tegasharje, Hishesnume, Vormian Divane Gitakan, Michos Nerove Henaravur, Hasnel Artar Yeftegakan Karkavurman, Hokut Hayastani, Yev Adarbejani Benakutsa. Այս փաստաթուղթը ընդունվել է 407 կողմ 92 դեմ 142 ձեռնպահ ձայների հարաբերակցությամբ եւ պիտի ընդգծեմ, որ այս փաստաթուղթը միայն Հայաստանի մասին չի, այն շատ ծավալուն փաստաթուղթ է 92-ից, եթե ճիշտ եմ հիշում, 99 կետերը վերաբերվում են Հայաստանի Հանրապետությանը, Լեռնային Ղարաբաղին, մեր տարածաշրջանին, ընդունված Փաստաթուղթը շատ կարևոր է այն առումով, որ ըստ էության արտահայտում է օբյեկտիվ իրականությունը եւ պիտի նաեւ այս առումով շնորհակալություն հայտնեմ Եվրոպական խորհրդանի պատգամավորներին, մեր գործընկերներին։ Այսքանը կհանդիպենք ժամը 20-ին։